Բարի լույս, այսօր նախագահական թվով 6-րդ ընտրություններն են։ Ընտրությունները սկսվում են առավոտյան ժամը 8-ին, այնպես որ կարելի է ասել, որ ընտրություններն արդեն սկսվել են։ Ուրեմն շարունակություն, հայտարարումը բացվում է։ Հիշեցնեմ, որ քվեարկությանը պետք է մասնակցես անձամբ։ Պետք է գրանցվես ընտրողների ցուցակում, ստանաս 1 քվեարկաթիկ եւ 1 քվեարկության ծրար, որը լրացնում ես գաղտնի քվեարկության խցիկում։ Պետք է քվեարկես եւ անմիջապես դուրս գաս ընտրատեղամասից կուտակներից խուսափելու համար։ Եթե նկատում եք դրա խախտումներ, կարող եք կապվել մեսեջ զանգահարել մեր գրասենյակ։ Մենք ունենալու ենք խմբեր, որոնք ահազանգելու դեպքում ժամանելու են դեպքի վար։ Օրվա ընթացքում կարող եք հետևել CivilNet-ի թողարկումներին, որովհետև ունենալու ենք ուղիղ հեռարձակումներ տարբեր ընտրատեղամասերից, ինչպես նաև կենտրոնական ընտրական հանձնաժողովից։ Ունենալու ենք նաև ուղիղ եթերով հարցազրույցներ փորձագետների հետ։ Դե ի՞նչ Երևանում այս պայն զրո աստիճանը, ընթացակ եղանակի տեսչան ամբողջ Հայաստանում։